ջրարս փերի լինում մի չի լինում մի ջրարս փերի է լինում երբ ջրի մեջ ես ջրարս էր իսկ երբ ցամաքում դառնում ես փերի ջրարս փերին կարողանում ես կատարել բոլոր փոքրիկների բարի ցանկությունները մի անգամ զբոսնելիս տեսնում է ծովի ափին տխուր նստած մի աղջիկա մոտենում է եւ հարցնում թե ինչ է պատահել Աղջիկը պատասխանում է, որ ծովի ալիքների մեջ գործրել է հեռու երկրում ապրող իր քույրիկի ծննդյան տոնի համար պատրաստած գեղեցիկ շղթան, որը պետք է ուղարկեր քույրիկին հենց այդ օրը, սակայն չէր կարող, քանի որ գործրել էր, իսկ ինքը շատ էր ուզում հենց ծննդյան օրը քույրիկին անակնկալ անել. Ջրարս Փերին ասում է. Մի տխրիր փոքրիկ աղջիկ, ես քեզ կօգնեմ փակիր աչքերդ։ Աղջիկը շատ է զարմանում, բայց փակում է աչքերը, իսկ երբ բացում է, տեսնում է, որ ինքն էլ է դարձել փոքրիկ Ջրարս Փերին։ Աղջիկը զարմանքից քարանում է։ Ջրարս Փերին ասում է. Գնացիք արագ, ժամանակ չունենք։ Կես ժամից դու նորից կդառնաս աղջիկ։ Եվ նրանք միասին մտնում են ծովի հատակ։ Նողանով հանցնում են քարերի կույտի և գտնում աղջիկա շղթան։ Աղջիկը շատ է ուրախանում և նրանք միասին դուրս են գալիս ծովից։ Ջրարս Փերին ասում է. Իսկ հիմա արագ թռչում ենք քույրիկի մոտ, որ չուշանանք ծնունդից։ Քույրիկները շատ են ուրախանում տեսնելով իրար, մի լավ գժկում են իրար, պարում երկում խաղում նվերները տալիս և վերադառնում ծովի ափ, ափին արդեն աղջիկն էլի դառնում է փոքրիկ աղջիկ, Ջրարս Փերին գժկում է աղջիկան, աղջիկը շնորհակալություն է հայտնում համբուրում Ջրարս Փերուն և վերադառնում տուն։ Ահա այսպես ավարտվում է Ջրարս Փերուն և փոքրիկ աղջիկա պատմությունը։